Ազգային ժողովի 9-րդ գումարման Ազգային ժողովի առաջին նիստն է, եւ ես իմ ելույթը ուզում եմ սկսել նախ եւ առաջ շնորհակալություն հայտնելով մոտ 150 հազար մեր հայրենակիցներին, ովքեր չնայած պատերազմի սպառնալիքի նարատիվներին, մասսայական ընտրախախտումներին եւ բռնաճնշումներին, գնացել եւ կողմ են քվեարկել նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստան դաշինքին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ մեզ համար պատիվ եւ մեծ պատասխանատվություն է լինել ձեր ներկայացուցիչը Ազգային ժողովում։ Սիրելի հայրենակիցներ, ցավոք այս փուլում հավաքական ընդդիմությունը փաստացի չի կարողացել հասնել նրան, որ այստեղ քաղաքական մեծամասնությունը ՔՊ-ն չլինի։ Բայց նաև ուզում եմ ասել, որ մենք օգտագործելու ենք այս հարթակը պայքարը շարունակելու համար, եւ այս հարթակի հնարավորությունները մենք ամբողջությամբ օգտագործել ենք, որովհետեւ հնչելու են հարցեր, որոնք վստահաբար այս իշխանության եւ որևէ ներկայացուցիչ չի բարձրաձայնելու։ Մասնավորապես, մենք ինչպես խոսել, այնպես էլ շարունակելու ենք խոսել Բաքվում պահվող մեր հայրենակիցների, ռազմագերիների մասին, որպեսզի ամոթից գետինը չմտնենք այն ժամանակ, երբ օրինակ մեր գործընկեր Գեղամ Մանուկյանի եղբայրն այնտեղից խոսք է հնչեցնում ու ասում, որ ինքը չի զգում Հայաստանի շունչը իր մեջքին։ Հայաստանը, հայ ժողովուրդը հիշում է իր որդիներին եւ այս ամբիոնը օգտագործվելու է այդ մարդկանց, մեր հայրենակիցների մասին խոսելու համար։ Մենք խոսելու ենք մեր անվտանգության մասին։ Այսօր շատ հետաքրքիր դիսկուրս ծավալվեց, մեր գործընկեր Իշխան Սաղաթելյանը շատ հստակ հարցադրում է հնչեցնում Ռուբեն Ռուբինյանին, ասում է. «Տիգրանաշենի հանձնման վտանգ կա որպես անկլավ»։ Դրա պատասխանը ինքը իր բնույթով լեզվաբանական այո կամ ոչ պատասխանը ենթադրող հարց է, որին չհնչեց ոչ պատասխանը։ Այսինքն բոլոր հիմքերն ունեն կարծելու, որ հերթական տարածքային զիջումները հնարավոր են լինել եւ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, մեր այստեղ գտնվելու նպատակը նաեւ դիմակայել այդ օրակարգերին։ Մենք խոսել ենք բնականաբար Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին, որը միջազգային բնական իրավունք է եւ պարտադիր պետք է առաջ տանել։ Խոսել ենք քաղբանտարկյալների մասին, այսօր տասնյակի հասնող քաղաքական հետապնդվող անձինք ունենք։ Ես երբեմն լսում եմ քաղաքացիական պայմանագրում կան կին գործընկերներ, ովքեր խոսում են կանանց իրավունքներից։ Ես ուզում եմ ուղղակի հասկանալ, դուք որևէ էմոցիա ապրեցիք, երբ լսեցիք, որ Արեգնազ Մանուկյանին արգելել են նույնիսկ իր անչափահաս դստերը տեսնել, իր ծնողին տեսնել։ Լավ, քաղաքական բռնաճնշում, քաղաքական բռնաճնշում։ Առավոտից իրիկուն կանանց իրավունքների մասին եք խոսում։ Բա կնոջ խախտված իրավունքը որևէ կերպ չեք տեսնում այստեղ։ Եվ առհասարակ մենք այստեղ ենք իհարկե խոսելու, սիրելի հայրենակիցներ, ձեզանից յուրաքանչյուրի խնդրի մասին։ Մենք ձեր կողքին ենք լինելու։ Խոսելու ենք կրթական իրավունքից, տնտեսական հնարավորություններից, ձեզանից յուրաքանչյուրի ձայն ենք լինելու նաև խորհրդարանում։ Անցնող 5 տարիները բավականին դաժան են եղել, բավականին դժվար են եղել Հայաստանի, Արցախի, հայ ժողովրդի համար եւ նաև ընդդիմության համար։ Բայց ես ուզում եմ նաև մեր գործընկերներին ասել, որ մարտահրավերներն ավարտված չեն եւ մեզ շատ մեծ ներուժ է պետք, որպեսզի դիմակայենք այն օրակարգերին, որ այսօր առաջ է մղում քաղաքական մեծամասնությունը։ Խորհրդանիշների դեմ պայքարից մինչև տարածքների հանձնում, սահմանադրության փոփոխություն եւ համատարած բռնաճնշումներ։ Այս ամենը մեր հավաքական կամքի դրսևորումը պետք է լինի այս օրակարգերի դեմ պայքարելու համար։ Վերջին խոսացողը հավանաբար Տիկին Դավոյանն էր, որ ճիշտ շեշտադրում արեց, որ մենք խոսում ենք լեգիտիմության դեֆիցիտից, եթե սխալվում եմ։ Ամեն դեպքում լեգիտիմության դեֆիցիտից մենք խոսում ենք եւ դա բնական է, առավել քան բնական, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը երրորդ ժամկետին գնալով, պետք է արձանագրենք, որ գնացել է երրորդ ժամկետին։ Մարդ, որ պայքարում էր, որ Սերժ Սարգսյանը երրորդ ժամկետով չվերընտրվի, գնացել է երրորդ ժամկետին։ Բայց 18 թվականին պետք է արձանագրել, որ այս իշխանությունն իսկապես ունեցել է լեգիտիմություն, աննախադեպ լեգիտիմություն։ Իհարկե, թե ինչ արեց այդ լեգիտիմության հետ, այլ հարց է, բայց այն, որ ունեցել է լեգիտիմություն, դա եւս փաստ է։ 21 թվականին որոշակի ընտրախախտումներով, բայց պետք է ընդունել, որ այս իշխանությունը ձևավորել էր մեծամասնություն եւ կառավարություն։ 26 թվականին ձեր հավաքած ձայները եղել են այսպես պատերազմով վախացնելու հետևանք, համատարած բռնաճնշումների հետևանք, հանրային միջոցների մսխման հետևանք, այսինքն դուք չունեք այն լեգիտիմությունը, որ ունեցել է 21 թվականին կամ նույնիսկ 18 թվականին։ Եւ հետեւաբար մեր ասածը առավել քան ճշմարիտ է, որ դուք ունեք լեգիտիմության դեֆիցիտ եւ հետեւաբար նաեւ ամբողջ կառավարությունը։ Մերսի, պարոն Մանուկյան։ Ավելին, այդ դեֆիցիտը, լեգիտիմության դեֆիցիտը միայն խորացել է այն բանի բերումով, որ հիմա այստեղ պետք է նստած լիներ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Բարգավաճ Հայաստանին ձայն են տվել մոտ 60 հազար մեր հայրենակիցներ։ Դուք ուղղակի ոտատակ եք տվել մեր հայրենակիցների քվեն եւ մոտեցումը, իրենց քաղաքական դիրքորոշումը։ Այստեղ Բարգավաճ Հայաստանը պետք է լիներ եւ դուք կերել եք իրենց ձայները։ Այդ դրանով նաեւ դուք լեգիտիմ չեք։ Այստեղ մի երկու բան հնչեց, կուզենայի անդրադառնալ։ Տիկին Ղազարյանը կարծես թե այստեղ չի։ Ու ընդհանրապես այս խոսույթը ես չգիտեմ ձեր մտքով ինչ է անցնում, որ դա ասում եք, բայց անդադ այս բանը կա։ Բա տեսեք, իրանք գնացին այնտեղ նստեցին։ Հայաստան դաշինքը հայտնվեց այնտեղ։ Իսկ ինչ եք ուզում սրանով ասել։ 150 հազար մարդ գնացել է եւ իր ձայնն ա տվել Հայաստան դաշինքին։ Դուք ինչ խնդիր ունեք դրա հետ։ Կարող ա ձեզ հիշեցնեմ, որ 17 թվականին, երբ Հանրապետական կուսակցությունը ձևավորեց իշխանություն, էլի Նիկոլ Փաշինյանը այնտեղ նստած էր։ 18 թվականին ինչ եղավ։ 18 թվական, չգիտեմ, այդ նույն տեղն է։ Բա լավ, բա 18 թվականին ինչ եղավ այդ ամեն ինչի հետ։ 17 թվականին Հանրապետական իշխանությունը ձևավորել էր մեծամասնություն, Նիկոլ Փաշինյանը այնտեղ նստած էր, ու ես չեմ կարծում հանրապետականներն ինչ որ տենց բանով խոսեցին էլի, որ տեսեք, իրեն գնացել այնտեղ նստել են։ Հարգանքով մոտեցեք մեր հայրենակիցների դիրքորոշմանը եւ նաեւ ուզում եմ անալոգիան տանել 17 թվականի իրողությունները ինչպես փոխվեցին 18 թվականին, այնպես որ հանգիստ եղեք, այդ փոփոխությունները նաեւ կարող է սպառնալ ձեզ, այնպես որ այդ առումով հանգիստ եղեք։ Տիկին Դավոյան, ասում եք, ընդդիմությունն այստեղ անցնող տարիներին ինչ արժեք է ստեղծել։ Իսկապես ինձ համար դա վիրավորական էր։ Տիկին Դավոյան, դուք ինչ արժեք եք ստեղծել։ Ոչ թե դուք անձնապես։ Ընդհանրապես որևէ իշխանություն կարելի է դատել իր արդյունքներով։ Այդ արդյունքով ինչ եղավ։ Արցախը էթնիկ զտման է ենթարկվել։ Մեր տարածքներն օկուպացված են, անմռունչ պատերազմ եք հայտարարել մեր խորհրդանիշների դեմ։ Եթե դա ձեր արժեքն է, ես ցավում եմ, իհարկե մենք նման արժեքներ չենք կարող ստեղծել։ Բնականաբար դա մեր արժեքները չեն։ Եվ ինչ խոսք, մենք քննարկում ենք ամեն դեպքում ազգային ժողովի նախագահի ընտրության հարցը, եւ վերջինիս մասին դատողություններ կարելի է անել իր վերջին 5 տարիների, համենայն դեպս ես ձեզ այդպես գիտեմ, վերջին 5 տարիներում ինչ արել եք, ես դրանով ձեզ գիտեմ։ Նախ որպես ազգային ժողովի փոխնախագահ, շատ սրտաճմլիկ էր, եթե անկեղծ ասեմ, այստեղ ձեր այն հայտարարությունները, որ ես այստեղից քաղաքական դիրքորոշումը հնչեցնելու եմ, բարձրանամ վերև, անաչառ լինեմ։ Ну, նման մի բան ասել եք 21 թվականին, երբ որ փոխոսնակ էիք ընտրվում։ Հետո, եթե անկեղծ, ես չեմ հիշում մի ելույթ, որ ես խոսեի եւ բազմաթիվ իմ գործընկերներ, ու այնտեղից չմիջամտեիք։ Օրինակ, ես հիշում եմ նաև, որ Գեղամ Մանուկյանը ելույթ էր ունենում, իրան ընդհատեցիք եւ անվտանգությունը իրան հանեց այստեղից։ Այդ տրամաբանությունն է, սկզբում մի բան անել, հետո ասել, հետո չանել։ Իհարկե աղետ էր Ռուբեն Ռուբինյանի փոխոսնակի գործունեությունը, բայց բնականաբար շատ ավելի վատն էր որպես բանագնաց Թուրքիայի հետ։ Հա, Թուրքիայի հետ որպես բանագնաց ձեր կարգավիճակը, որովհետև որևէ արդյունք չեք գրանցել։ Ընդունում եք, չէ, որ չեք գրանցել։ Եվ որպես հետևանք, եւ որպես արդյունք եղավ նա, որ կարծում եմ նաև այդ հանգամանքի բերումով է, որ դուք այսօր առաջադրվել եք ազգային ժողովի նախագահի պաշտոնին։ Մի նախադասություն ասեցիք, ինձ վրա դա շատ ազդեց իհարկե, ասում եք, տղաներն ընկել են, որ մենք այստեղ նիստ անենք։ Չէ, պարոն Ռուբինյան։ Տղաները ընկել են, որ մենք Արցախը հայկական համարենք եւ ոչ թե այն ինչ դուք եք ասում, որ Արցախը այդ երբ է հայկական եղել։ Տղաներն ընկել են, որ մենք այսօր մեր պատմությունը հարգենք եւ ոչ թե անարգենք այնպես, ինչպես դուք եք անում։ Տղաներն ընկել են, որ մենք Արարատին չամաչենք, նայենք, ինչպես դուք եք հիմա ասում, ինչ Արարատ։ Նշանակովի խորհրդանիշ այսօր այդ Արագածը։ Այս նիստի համար չեն տղաներն ընկել։ Ու ես շատ ցավում եմ, որ ձեր ընկալումները այդ մասով այդպիսին են։ Շնորհակալություն։